այլ մեկնարկը լինելու մեր պայքարի եւ այդ պայքարը անպայման ավարտվելու է հաղթանակով, ես դրանում չեմ կասկածում։ Մենք մեր ազնվաճի ազատամարտը հենց այդպես էլ սկսեցինք։ Մենք հասկացանք, թե որտեղ է մեր ուժը, որտեղ է մեր ուժի աղբյուրը, դա մեր միասնությունն է։ Եվ Շտամին այսօր ցույց է տալիս իր գլխավոր հարվածի ուղղությունը այս անցակետը դնելով։ Նա մեզ ուզում է բաժանել, որտեղ գիտի, բաժանելով կարելի է տիրել այս ժողովրդին։ Ուրիշ ձև չկա, որ այս ժողովուրդը հանձնվի, նրան միայն ներսից պետք է պառակտել, միայն պետք է ներսից բսկտել, որ հնարավոր լինի հաղթել։ Ես են անում այսօր, եւ այսքան տարիներ շարունակ մեր գլխին այս վերջի ժամանակ հենց այս գործընթացն են փաթաթել։ Մեզ սովորեցնում են, մեզ համոզում են, որ մենք անճար ենք, մենք իրավունք չունենք մեր պայքարը առաջ տանելու, որովհետև դա ձախողված պայքար է, որտեղ Շտամին ուժեղ է, Շտամին մեզնից մեծապատիվ, մեծահարուստ, բազմափորձ, հնարավորություններով օժտված, ամեն ինչով մեզնից գերազանցում է։ Մենք եթե այդպես մտածեինք, առաջի ազատամարտն է չէին սկսի։ Այն ժամանակ նույնը չէր, այն ժամանակ էլ նույնն էր, այն ժամանակ էլ Շտամին բազմապատիկ էր, եւ մեզից ավելի հնարավորություններ ու ռեսուրսներ ուներ։ Բայց մենք միացանք մեկ գաղափարի շուրջ, որ Հայաստան, Արցախ մեկ են։ Միացում սկսվեց, դրանով սկսեց շարժումը, եւ միացումը բերեց իսկապես միացման, միացումը բերեց միասնության ձևավորման, Արցախ, Հայաստան, Սփյուռք։ Այսօր ինչ է մնացել այդ երամիասնությունից։ Բսկտել են մեզ։ Եվ հենց դա է սանձարձակ դարձրել Շտամուն։ Եվ դրա համար է նա եկել մեր քթի տակ անցակետ դրել։ Որտեղ եթե դու քո թուլությունը ցույց ես տալիս, դրանով ես միայն սանձարձակ դարձնում եւ գայթակղում նրան, որ հարցակվի քո վրա։ Էս է եղել, մենք մեր Շտամուն ճանաչում ենք դարերի խորքից։ Էս է իրականությունը։ Մենք պետք է միավորվենք, ուրիշ ելք չկա։ Այն ճանապարհը, որը մեզ ներկայացնում են, անճարության մղող ճանապարհը, դա ինքնա ոչնչացման, ինքնա վերացման անպատիվ կյանքի ճանապարհ է։ Պատվով ապրելու համար մենք պետք է միավորվենք պայքարով ձեռք բերենք մեր կորցրածները, վերականգնենք։ Չեն միավորվում հանձնվելու համար, միավորվում են պայքարելու համար, իրենց նպատակներին հասնելու համար։ Իսկ մեր նպատակը մնում է նույնը։ Մենք ուրիշից ասում ենք, չեն գերադասում, բայց մենք գիտենք, որ մեզ հայ են ասում։ Եվ մենք ուրիշինը չենք ուզում, մենք մեր հող ու ջրի վրա ապրել ենք ուզում։ Դրանից արդար պայքար չի կարող լինել։ Մեր եղբայրներն ու քույրերը այդ պայքարի օրինակն են այսօր տալիս Արցախում։ Այո, արդեն 6 ամիս է դառնում, որ մեր եղբայրներն ու քույրերը մեր աչքի առաջ, մեր անհաղորդ աչքի առաջ ընդհանուր առմամբ պայքարում են մենակ, գտնվելով շրջափակման մեջ, չեն հանձնվում, եւ դրա համար հաջողելու են, հնարավոր չի լինելու կոտրել Արցախցու հոգին, որտեղ այդ են ժողովուրդն է, որ մսով արյունով կարչած է իր հող ու ջրին։ Եվ մենք իր հենց հետ պետք է լինենք, մենք էլ մեր մսով ու արյունով պետք է կարչենք մեր հող ու ջրին։ Մենք նույն արյան կրողն ենք, մենք նույն նպատակի համար ենք, եւ այս ազգը այդ առաքելությունն ունի։ Մենք իրավունք չունենք կորցնելու, այն ինչ որ արյան գրով ձեռք են բերել մեր նախկինները, մեր հերոսները, ինչ կասեն նրանք երկնքից մեզ, ամենամեծ ամոթ տա լինելու է սերունդի, եթե կորցնի են ինչ որ ձեռք բերվեց։ Եվ սա է մեր պարտքը, որ այսօր եկել ենք այստեղ։ Մենք եկել ենք, այո, Ադրբեջանին, Շտամիներին ցույց տալու, որ դուք չեք կոտրել հայի ոգին, այստեղ կա պայքարող ազգ, եթե դուք չեք կարող նրանց ընկի բերել, ինչպես չեք կարողացել անել դարեր շարունակ, կա այս պայքարող տեսակը, եւ այդ պայքարող տեսակն է, որ առաջնորդելու է ազգին, ուրիշ ճանապարհ չկա։ Մենք պետք է նաեւ միջազգային հանրությանը շատ հստակ ուղերձ ուղենք, որ ում եք պաշտպանում։ Պաշտպանում ենք նրան, ով որ ուշով, սպառնալիքներով, պատանց պահելով 120 հազարից ավել մեր բնակչությանը, իր կամքն է թելադրում, ինչ որ թղթեր է բերում, որ ստորագրեք, եւ դուք դրա հովանավորն եք դառնալու, այսինքն աշխարհակարգ այլևս գլխիվայր շուռ է եկել,
արդարություն չկա, ճշմարտություն չկա, բա ինչի համար եք դուք, միջազգային կառույցներ ինչի համար եք դուք, եթե չպտի բռնեք բռնապետի ձեռքը, եթե չպտի բռնեք բռնություն կիրարողի ձեռքը, անարդար պատերազմ մղողի ձեռքը, բա ինչի համար եք դուք, իրենք պետք է հասկանան, որ ինչպես էլ հասնեն այսպես կոչված այդ փաստաթղթին, այդ փաստաթղթու ուժ չի ունենալու, այն փաստաթուղթը, որը չի հիմնված արդարության, ճշմարտության վրա, ուժ չունի, նա վերանալու է, դա ժամանակի հարց է, միայն ճշմարտությունն ու արդարությունն են, որ դիմանում են ժամանակի փորձությանը, եւ ամենակարևորը, ես ուղերձը նաեւ իմ ուղում եմ այսօրվա Հայաստանի իշխանություններին, սթափվեք, դուք ունեք շատ կարճ ժամանակ սթափվելու, դուք եք պառակտել այս ազգը, դուք եք խզումներ առաջացրել մեր մեջ, դուք ինքներդ խզում եք առաջացել իշխանություն ժողովրդի մեջ, դուք խաբել եք իշխանությանը, եկել եք իշխանության մի ծրագրով, Արցախի հարցով մասնավորապես, բոլորովին այլ ծրագիր եք իրականացնում, դրանից էլ բացարձակ խաբեություն, դուք խաբել եք ազգին, ասելով, որ նա անճար է, ասելով, որ մենք այլ ճանապարհ չունենք, դուք խզումներ եք առաջացրել մեր մեջ, այսօր Արցախը կտրված է Հայաստանից, Եռամիասնությունը խաթարված է, եւ խաթարվել է ձեր օրոք, այդ ամենամեծ պատիժն ու անարգանքն է, որ կարող է լինել որևէ մեկին, որ այսպիսի բան կաներ հայ ժողովրդի հետ, եւ ուրեմն մյուս խզումները դուք առաջացրել եք մեր բարեկամ երկրների հետ, նրանց հետ, որոնց համար Արցախը եւ Հայաստանը հայկական մնալը նույնպես կարեւոր է, կարևոր է երկրների համար, որ մենք մնանք հայկական, ուր են դրանց հետ մեր հարաբերությունները, փչացած է, խզված են այդ կապերը, այս ամենը կամ պետք է վերականգնեք կարագորեն, կամ հեռանաք, ուրիշ ճանապարհ չկա, պետք է հեռանաք, որ այս խզումները վերացվեն, մենք պետք է վերականգնենք իշխանություն, ժողովուրդ, պետություն, ամուր կապը, որ Հայաստանը լինի լիարժեք պաշտպանը Արցախի, որ տեր կանգնի իր հանձնառությանը, չի կարող մի հատվածը մորմոքալ ցավից, մյուս հատվածը անհաղորդ ապրել, հնարավոր չի դա, մենք մի օրգանիզմ ենք, չի կարող օրգանիզմի մի օրգանը ցավ ունենալ եւ ամբողջ օրգանիզմը չցավա դրա համար, մենք էս պետք է հասկանանք, եթե ոչ այն կանենք ինչ որ թշնամին է ուզում, այո մենք կբզկտվենք եւ դրանից կօգտվի այդ անցակետը, կտեղափոխվի, չի մնաստեղ, կարող հաստի մեր տան դեմ, մեր շենքի դեմ ամտնելու, մեր տուն են մտնելու, ով չի տեսնում դա, պետք է մենք սթափվենք, եւ այսօրվա այս հավաքը ինձ մեծ հույս է ներշնչում, որ այս տեսակը, այո պետք է առաջնորդի պայքարը, որ մենք այս անճար վիճակից մեր ժողովրդին դուրս անենք.